Բարի երեկո, բարի երեկո բոլորին։ Ահա։ Երեք քիչ լսումներ անելու համար ներողություն եմ խնդրում։ Չորկես դասեմ։ Հա, այսօր մենք տեղը կհանենք։ Ողջույն բոլորին, ովքեր նոր միացան։ Եվ մենք արդեն միանգամից սկսում ենք մեր որոնումները և տեսնենք ու մենք միանում հենց ով է մեր առաջին մասնակիցը։ Ինչ ա գրել Ռաֆան։ Ա ժողովուրդ, կստացի, այսօր ես ինչ եմ պարզել։ Պաստորը երեկ Ռաֆոն իրա եթերում ասել ա, այսօր ես դե գիտեք, որ ժամը 12-ին Կամոյս տուն ենք գնացել, դու մի ասա, Ռաֆոն էլ անտեղ ելնելը, թե ինչ են գծագրել, ինչ են արել, իրոք անկեղծ տեղյակ չեմ։ Իմ համար էլ անակնկալ լինելու են ինչ որ պատրաստել են Ռաֆոն ու Կամո Սերյանյանը, իմ ընկերները։ Այդ արդեն ժամը 12-ին, իսկ հիմա մենք գնում ենք առաջ և փորձում ենք միանանք Սողոմոնյանին, նա մեր առաջին մասնակիցն է, ով կմիանա մեզ։ Լիզա Սողոմոնյանը հենց առաջի զանգից շփացրեց։ Ահա, տեսնենք ու մենք միանում։ Ահա, ալա դիլութին, ալա, բարև ձեզ, ավտոյի մեջ են ալա ենք։ Բարև աղբերս, ես ավտոյի մեջ ես։ Հա, ավտոյի մեջ ու տուն եմ գրում։ Դու էիր երկելու։ Հա, գետան շնսկի սապը մնացել։ Ինչ է։ Գետան շնսկի սապը մնացել։ Են օրը, որ հիվանդանոցն էիր, դու էիր երկում։ Ինչ։ Չէ, բա ոնց Գետաշենը կիսատա մնացել, չհասկացա։ Որովհետև ալակույրի կտնենց, ասեց վերջ, ժամը կիսատ թողեցի։ Հա, հիմա երկելու ես։ Հա, պետք է առաջին սկսեմ։ Դե գնացինք։ Բազբենես ներներին, ունես ազարշեն, արդիների բույներ, չմախ Գետաշեն, բարբարոս ծեղերին ընտրասան ձղ, դու քարջերի օրան, ինք արի Գետաշեն, բարբարոս ծեղերին ընտրասան ձղ, դու քարջերի օրան, ինք արի Գետաշեն, հեյ, չարս կողմը դանդունդ է, ճամպե գտ պակված, երկինքը ծև ու մութ, ամպեր կուտակված, կողքի թայկական, շերերներ լկված, դու գաս ու գմնաս, հավերս Գետաշեն, դու իմանաս, ու խանգու մնաս, հակարատ թշնամու պիտի շնանաս, այ Հայաստանի պիտի միանաս, Արցախ Գետաս պաստեն, ինք աջ Գետաշեն, այ Հայաստանի պիտի միանաս, Արցախի տաս պաստեն, ինք արի Գետաշեն, հեյ, չորս կողմը դանդունդ է, ճամպե գրպակված, երկինքը ծև ու մութ, ամպեր կուտակված, կողքի թայկական, շերերն է լեկված, դու գաս ու կմնաս, հավերս Գետաշեն։ Ապրես դու, բրավո, բրավո, ապրես դու։ Այքոնոման, այսենց մարտական, լավ երկով էլ, մենք սկսեցինք այսօրվա մեր… Ավելի հաշեն։ Հաջան։ Իմովն
լավ բաներ եկեք գնացին 4 կան ապրես դու ապրես շատ ապրես որ միացած բարևի ձերոնց ծեվումուց ամպեր կուտ ապեր ջան Լավ, շատ ապրես, շատ ապրես, որ երկեցիր, բարևի ծնողներիդ, բոլորին։ Դե գնացեք ձեզ հաջողություն, բարի ճանապարհ։ Ապրես, սիրուն տղա, բայց մենք այսօր սահորը ես ժողում եմ դու գերիկը վեկալես, ես ինչ ես անում մեր գլխին, դու ես ինչ անում այն մոտ, դու հրեշարունակի երկել, ախպերես, դու երկել մնեցիք էդ գնայիշ տիպել։ Չէ երկում էլ արդեն բան էր անում, իմ վրա էր տժում, ախպերս ապրես դու, գնում ենք առաջ ժողովուրջան և միանում ենք, չէ գիտեմ ում, էրեք որ մի տեսակ ինձ մեղավոր եմ զգում, էրեք որ քիչ մարդա մասնակցել, դրա համար եմ սենց մի տեսակ, բարև ձեզ, որ տեղից եք? Ես Երևանից եմ, 14 տարեկան եմ. Անուն ազգանունս էլ Գաբրիելյան Անետա։ Գաբրիելյան Անետա, ինչ ես երգելու։ Ես Գետաշենը։ Նոր որ երգեց են տղան։ Ատեղից շարունակի բալես, որտեղ որ միջև հասել էր, ատեղից շարունակի, շատ չի սկսել։ Ես նոր եմ մտմուղակի, կարեմ նորից սկսեմ։ Ուրիշ երգ գիտես։ Երկերից, Քրիստինե Պեպելյանի երկերից, գնացինք։ Լուսավոր հուշեր, մի կապույտ գիշեր, հերացած ուրով, ու դաքուկ ձերքեր, հայացքով անում, ինչ շոյող աչքեր, ու կարոտ դրցած, մանկության օրեր, ուր էլ գնամ դու ինձ հետ արի, դու սինյակի մարդուն պերի, իմ միակ մայրին բարի, կեզ սիրում եմ անգինի մայրի, լույսը քո անհուն աչկերում մանմար, բարասխի նման ինձ տանում է, զենքո հոգումի ամբողջ աշխարհ, իման հոգու խենթ օրերին, ինձ համար գիշեր ամում էր բառան, նուր ձեռքերդ ես ամբուրում եմ, ապրես, սիրով համար իմ մայրիկ բարի, ողջ աստղերը քիչ են էլի, շատ ապրես ես ավելի քո տարիքին համահունչ, սիրուն, հավես երկա ու դու շատ սիրուն երկեցիր։ Իսկ կողքից ով էր երկում։ Քույրիկը սա երկում։ Քույրիկը։ Դե ապրեք դուք, շատ սիրուն էր, շատ լավ էր, ողջունում եմ ձեզ, ձեզ հաջողություն եմ մաղթում, ապրեք, որ միացակ մեզ երկեցիր։ Ժողովրդստեղ նես կոմենտներ են գրում, չեք պատկերասնի, գրելա ով ինչ էր, Սարոջան, որ խնդրեմ միատ կշնորավոր եք, ասեք Սյուզի ապագա ծնունդը շնորավոր։ Սյուզի ջան, ապագա ծնունդը շնորավոր, ուրախ նոր տարի լինի, ուրախ տրնդես լինի, զատիկ, ամեն ինչ շնորհավոր, սուրբ ծնունդը չնորավոր, ծնընդյանը տարե դարձը, բոլորը միասին շնորավոր, ապրիլի 7-ը, մարդի 8-ը, սաղ շնորավոր, Սյուզի ջան, ինչքան տոնկա շնորավոր, ազի ջան, ապրիլի 9-ը, շնորավոր, ապագա ծնունդը, անցյալ ծնունդը չնորավոր, իսկ մենք գնանք առաջ, այնօրվա մեր Դավիթին ենք ոնց որ միանում, մեր հայոց Դավիթին նկարիս, տենանք եսօր ինտերնետի հարցը լուծելա։ Թող բացվի կամերան, ինչու չբացվեց կամերան։ Չի բացում, ուզում ես փոխենք հեռախոսը մի վարկյանից թողանում։ Չի բացվում, ախր ինչի, ես ինչ իմանամ։
Որ ձեր տանը լինեի, մի բան կանեի, բայց քանի որ մեր տանն է, արդեն դուք պիտի ընտանիքով մի բան անեք։ Ես եթե իմ երեսը ու հիմա փորձեմ երգեմ, լսում եք դուք։ Չէ, մենք ուզում ենք քեզ տեսնելով լսենք։ Հեռախոսը փոխեք մի քիչ, հետո էլի կզանգեմ, դու անընդհատ ստեղ ես։ Շատ բարի, լավ, լավ եղբայր ջան, լավ Դավիթ ջան, լավ ընկեր ջան, լավ ընկեր ջան, Դավիթի հետ մեր հարցերը լուծեցինք։ Ժողովուրդ, մի հատ կգրեք, կապս նորմալ է, մի հատ խնդրում եմ, գրեք նորմալ է, այս մեծ մամեի դեմքը երևում, հա, հա, չէ, չէ, շարունակենք։ Գնում եմ առաջ եւ տեսնենք ում ենք միանում։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Միրոպե, բարև ձեզ։ Բարև ձեզ, որտեղից եք, ինչ եք երկելու մեզ համար։ Երևանից ենք, Սարո ջան, մենք շատ ենք, այսօր չնայած կարանտինին։ Հա։ Բայց ինչ երգեմ, ասեք, դուք ասեք։ Հա, ես ուզում եմ դուք մի մրմուրոտ ինչ որ մի բան երգեք, ավելի ավելի գիտեք ինչ, ավելի գիտեք ինչ ստիլի է ուզվում հիմա երաժշտությունը։ Ասենք ավելի, ոնց ասեմ, դեպի լաց, էլի, դեպի կոծ։ Լաց, մի վարկյան լացը, կոծը խառնվում են իրար։ Ինչ կարելի է երգել։ Զարա ջան, բայց չերգել չկա, ես նախորդ դուսացնում եմ, պիտի երգեք։ Սկսում եմ, բայց ես ֆրանսերեն կսկսեմ։ Դավայցի ֆրանսերեն, Զարա ջան։ Մի հատ էլ մտածեմ ու երգում եմ։ Կարող ես ժտեմը։ Չէ, մի քիչ հետ գնանք։ Հա, ավելի հետ գնանք։ Զարա ջան, մենք լսում ենք քեզ։ Լավ, Էդիթ Պիաֆ կերգեմ այսօր։ Էդիթ Պիաֆ։ Zarain apre zarraja Quand il me prend dans ses bras il me parle tout bas Je vois la vie en rose Il m'a dit mon amour Bravo John tous les jours et ça me fait quelque chose Bravo Il est entré dans mon cœur une part de bonheur dont je connais la cause. C'est lui pour moi, pour lui dans la vie. Il me l'a dit, l'a juré, ou tête. Shout out to Zara Jan. Zara Jan. Bravo! Bravo! Zara Jan, bravo! Մենք կամպանիա, մենք Սարո ջան։ Zara Jan, Zara Jan, իսկ բանա, իսկ Zara Jan, դուք ամուսնացած եք։ Հա։ Սաբոս սա փիհա։ Իս ձեր ամուսին Տիկոն թողնում որ դուք։ Ինքը կողմա դառնա։ Տիկո ջան, համաձայն ես որ Զարան դառնա ելչուի, Արման ջան, բարև ձեզ։ Գիտեք, չէ, այս ձեր Զապրոսը տեսա, ճիշտ ասած չի հավատում որ մի Զապրոս է կուղարկել, ասի մի հատ սեղմել տենա ինչ է լինել։ Հա, ես ձեզ շատ սրտատրոփ հետևում եմ։ Հա, շատ բախտը փորձեմ, տենց ստացվեց Սարո ջան։ Շատ ապրես, շատ ապրես, շատ լավ ես երգում։ Ես կարծում եմ ձեր ամուսինը կհովանավորի ձեզ եւ դուք լավ առաջ կգնաք, չենք կարանա հետ բերենք ինձ տվում է։ Հա։ Լավ է։ Ձեզ լավ օր, շատ շնորհակալություն։ Ձեզ էլ։ Հաջող Զար ջան, հաջող, ստեսցին ձեզ։ Զարան շատ լավ երջեյա։ Ժողովուրդ ջան, որպեսի իմանաք, Զարան կոնսերվատորիանը ավարտել, իմ զուգահեռ, չէ, իմ կուրսից է եղել։ Շատ լավ է երգում Զարան, առաջ կլիպեր էր նկարում, հիմա էլ չի նկարում, որտեվ իր ամուսինը մի թեթև քյարթու է եւ չի թողում որ իր կինը շարունակի արվեստը, բայց ավաղ մենք խոսենք մի օր նրա հետ եւ նա կթողի, իսկ հիմա մենք միանում ենք Ռուզիկ Աղայանին։ Ահա Ռուզիկ, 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 Սուզիկ, բարև ձեզ, բարև ձեզ, Ռուզիկը դու ես։ Ահա, բայց երկու օր լինելի է Սուզաննա, Սուզաննա երկելու, Սուզաննա ջան, արի հեսա մի րոպե եկա, Սուզաննա, արի, արի, բարև ձեզ,
Բարև Սյուզաննա ջան, բարև Սիրուն Սյուզաննա, մատիկը տարենքում, քանի տարեկան ես, Վալես? 10 Ինչ ես երկելու, Սիրուն աղջիկ? Ես երկելու եմ Տանք ձեր ձեռքի բարեկամներ երգը. Օպրես Վալես, դե երկի բոլորս քեզ լսում ենք, ձերոնց մի նայի, ինձ նայի, մի լարվի ու հանգիստ Սիրուն երկի, որ բոլորը ծափարեն քեզ. Տան ձեր ձեռքի բարեկամներ, բարի խոսքով բացենք այսօրը, մենք լռությունը չենք հաղթում, մասնիկներին չենք հանգարում, երկի քո մեզ հետ ում, մենք լռությունը չենք հաղթում, մասնիկներին չենք հանգարում, երկի քո մեզ հետևում, երկենք լուսնի եւ արևի, երկենք երկնքի աստղերի եւ բարբակի մասին ուրախ, որ կար կաչում է, հազար շողեր մենք նվիրենք, հազար լույսեր մենք նվիրենք, բոլոր հույսերը ժոպիտները եւ երկերը, բոլոր հույսերը ժոպիտները եւ երկերը. Դե ծափարեք մի հատ երեխուն, յա. Բրավո, բրավո, ապրես դու, շատ լավ երգեցիր, շատ լավ երգեցիր, ապրես, ցավդ տանեմ. Պաչում եմ բոլորին ջեր, բարևի, բոլորին ջեր, բարևի. Մենք էլ ենք բարևի. Ես լսեցի, որ իրանք ասցին մենք էլ, կամ ասեն, ասում մարջը լսի, հաջողություն, հաջող Վալես, ապրես որ միացար, սիրում։ Դա գնում ենք առաջ եւ տեսնենք մենք հաջորդ ու մենք միանում Իրա ջան ողջույն բոլոր մասնակիցներին ողջույն ժողովուրդ ջան ուրեմն էլի քանի որ շատացել են արդեն մեր հետևորդները ասեմ այսօր բանից պարզվում է որ գնում ենք կամոյեն տուն հյուր բոլորս միասին դու միասա մենակ կամոն չի լինելու այնտեղ ռաֆոնել այնտեղ լինելու մի մեծ ասում ինչ որ միջոցառում են կազմակերպել, բայց չեմ կարա ասեմ, ինչա, իրոք անկեղծ եմ ասում, ես էլ տեղյակ չեմ, ինչա, ըհը, տեղի ունենալու, բայց մենք գնում ենք առաջ եւ տեսնենք ու մենք միանում սիրելիներս։ Ես այնքան լարված եմ երեկվանից, որ քիչ ենք լսել մեր ժողովրդին, քիչ ենք միացել, դրա համար մի քիչ այդ պրոցեսը ուզում եմ լավ անցնի այսօր այդ հատվածը որպեսզի մենք մեր անելիքներից չշեղվենք ինչքան էլ որ հաճելի ուրախ պահերա լինում նաև պետք է հասկանանք որ ինչի համար ենք հավաքվել բարև ձեզ ես հասկանում եմ հա ես հասկանում եմ որ ընդհանրապես չեք սպասում հա դուք մի հատ նորմալ մի բան արեք հա բարև ձեզ քանի տարեկան եք որտեղից եք ես 14 տարեկան եմ մայիսի 6-ին կդառնամ 15 ես Աստղիկ Մաղլոջյանն եմ Վանաձորից եմ շատ ապրես շատ սիրուն հստակ կոռեկտ ներկայացրեցիք ամեն ինչ, հիմա տեսնենք ոնց եք երգում։ Ես կկատարեմ Rust Like a Phoenix երգը։ Okay, գնացինք, սիրով քեզ ենք լսում բոլորը։ Walking in the rubble, walking over glass, neighbors we will trouble, will the time has passed. Fearing from the mirror, no, there isn't me. Stranger getting nearer, who can this person be? You will know me alone today. From the fretting like I'm fly, rust like a phoenix. I end of the ages seeking grotter with angels. Retribution, you were warned. What I'm transformed, what I'm reborn. You know I will rust like a phoenix, but you are my flame. Հայերեն ի՞նչ կերկես, սիրուն էլ իհարկե, բայց հայերեն մի քառատող ի՞նչ կերկես մեզ համար բալ։ Այայի երկիր Արցախը երգեմ։ Հենց այդքան ասա, այայի երկիր Արցախ։
Այո, երկիր արցախ, ապան քեզ ինի մատախ, դու աղոտք ես ինձ համար, դու հավերժ իմ գանձուս աշ, քո սպիտակ վանքի զանգով, հաշտապրես ամբողջ ազգով. Այո, երկիր արցախ, ապան քեզ ինի մատախ, դու աղոտք ես ինձ համար, դու հավերժ իմ գանձուս աշ, քո սպիտակ վանքի կանչով, հաշտապրես ամբողջ ազգով. Ապրես, շատ ապրես, շատ ապրես, որ միացար, ողջունում եմ քեզ, շնորհակալություն, որ երգեցիր մեզ համար. Շատ շնորհակալություն. Մեզ հաջողություն ենք մաղթում. Տեսություն ձեզ, շնորհակալություն. Մերսի շատ. Ահա, ժողովուր ջան, Ռաֆո, մի խանգարի, թող մենք մեր գործը անենք, հետո գալու ենք կոմոդ, ինչ ես մտել, նայ, մտելա սաղ, ստեղ ցեցը գցելա տակը սաղ իրար հետ, էլի նորից առև տուր, ասել ես հայրեն, ինչ խոսում է, ինչ, Ռաֆո, բայց մալածեց, ես քեզ ասեմ, սաղ հասցնում ես, է, կարծեմ Դավիթը փոխեց հեռախոսը, տեսնենք ես անգամ կտենանք, դա ես խեղճ տղեն ես, մի շապատա, մի անում, անջատումա չենք կարում տենանք, Դավիթ, դու արդեն կարասել չերքես ենքան հայտնի ես, որովհետև բոլորը քեզ ճանաչում են արդեն։ Բարև Դավիթ, սաղ գիտենք քո մասին, մի անգամից երգում ենք։ Այո, գնաց, Think Shape of My Heart. Ի՞նչ, Think Shape of My Heart, գնացինք, come on. It is a curse as a meditation, and all surprise never suspect. He doesn't fight for the money he wins, he doesn't fight for respect. It is a curse to find the answer. The sacred gem is through our chance, and the heart alone of probable outcome. The number leaves. Oh, yeah, the new that I spent. I'm a soldier and soldier. I knew that a cloud so open sour. Oh, baby, I knew the diamonds made money for this hour. That's not a shape of my heart. Վերջապես, Արո ջան, վերջապես. Դավիթ, ուրեմն մի բան ասեմ. Ամենակարևոր բանը, լավ բան եմ ասում քեզ, որ նախ շատ տարբերվում ես բոլորից. Հետա քրքիր տեմբեր համ կա երկեց կատարողականությունդ հետո, որ նկարում ես, այսինքն դա նշանակում է, որ դու շատ տաղանդավոր ես, շատ հետաքրքիր մարդ ես, շատ տաղանդավոր ես ու լավ սիրուն երգում ես, սիրուն ճաշակ ունես, ես քեզ ողջունում եմ, արժեր ես քեզ մանգալ և միանալ, շնորհավորում, իրոք դու տաղանդավոր ես, քեզ բոլորը հավանեցին։ Մերսի շատ շատ, շատ շնորհակալ եմ ձեզ, քեզ հաջողություն եմ աղթում, ապրես, միշտ ստեղծագործիր։ Շնորհակալություն շատ, հաջողություն։ Դավիթն էլ միացավ, վերջապես լսեցինք Դավիթին, ժողովուր ջան, վայ այսօր ես ինչ մի տեսակ հետաքրքիր օրա սպասում, չեք պատկեր, Ռաֆո, ինչ ես ու ինչա քո հետևի պատը դաբրոտնի է, ապրես Ռաֆո ջան, ինքը դաբրոտնի պատ է, վայ ոնց եմ ես սիրում այդ, հիմա տեսնենք, գնում ենք առաջ, տեսնենք ու մենք միանում, ժողովուրդ ջան, տեսնենք ու մենք միանում, և այսպես մենք միանում ենք Հովանես Մանուկյանին, Հովանես Մանուկյան, այ, բարև Հովանես, բարև Հովանես ջան, որտեղից ես Հովանես ջան, Երևանից, Սարջան, ես երկրորդ անգամ եմ միանում, բայց
Ինչի համար, բայց ինչի համար Հովանես? Միացիր ջիգարով երկեմ։ Բայց դու մի անգամ ջիգարով երկել ես, ես քեզ հիշեցի, բայց մնացած ինչ անել, լավ։ Եսը, չգիտեմ, ուզում եմ մի հատ նորից երկեի։ Դու լավ երկել ես, մի հատ ցաղին ողջունի հաջողություն, մաղթի գնանք տեսնենք ով է երկելու։ Ճիշտ է, համաձայն եմ։ Բոլորին հաջողություն եմ մաղթում։ Քեզ էլ հալալա Սարո ջան, որ ցենց բան։ Ապրես ախպեր ջան։ Ապրես, մենք գնանք տեսնենք ով է երկում հաջորդը, ապրես։ Լավ եղբայր ջան։ Ահա։ Հիմա տես կապը բան եղավ։ Ժողովուրդ ջան, ով միացել է, խնդրում եմ մյուսներին էլ սիրենք, հարգենք, թողենք, ճարենք, գտնենք ժողովրդին, թող երկեն իրանք էլ են։ Օրերով արդեն չեմ հիշում, քանի օր է ես էս ամեն ինչը անում եմ, իրանք էլ թող երկեն։ Իսկ հիմա մենք միանում ենք Կարին Ասատրյան։ Ահա, Կարին Ասատրյանը ճուզեց երկի մեզ համար։ Ահա, գնում ենք առաջ, տեսնենք ով կուզի երկի մեզ համար։ Օրինակ, դե արդեն պարզա, որ ստեղ անուններ էլ ես կարամ ընդհանրապես չնայեմ, ինչ որ նկար չնայեմ, որովհետև անիմաստ է, որտեղ մարդիկ 5-6 հեռախոսով բարևձեզ մտնում են։ Որտեղից եք, քանի տարեկան եք եւ ինչ եք երկելու մեզ համար։ Ես Ռուսաստանից եմ, գորը Տվեր։ Տվեր, հա դա ես եղել եմ Տվերում, համերգ եմ ունեցել Տվերում։ Շատ ուրախ եմ։ Շատ լավ քաղաք է, այո։ Տվերի հայ համայնքի ղեկավարը որ կա, անունը մոր հիշ գիտեք իրան։ Տեքին Ելենային կբարևեք, շատ լավ կինա, ձեր կապը մի հատ անց արեք, որ դզվի, խշխշում է, չենք լսում, այդ նաուշնիկի հարցը լուծեք։ Հիմա լավ է։ Այ հիմա լավ է, դրեք ու հեռախոսը իրար մի տվեք, ոնց որ երկրաշարժի մեջ լինենք, խնդրում եմ, իրար չտաք, տենց մի տեղ հարմարացրեք, դե երկեք։ Իսկ կարանք հեռախոսը իրար չտանք, բալես, ցավը տանը։ Սենդնեմ։ Շո։ Հա, էլ հեռախոսին մի կպեք, խնդրում եմ։ Շատ լավ ասենց, վսյո։ Թե չէ կնգնեմ աթորից, գլուխս սենց ֆռում էր, գնացինք։ Կարոտել եմ տունիմ հայրենի, դու ամրոցնես հզոր հայրերի, դու մատուրնես դու իմ քնքոշ մայրերի, հայրենիք աղոթում եմ աստված պահպանի, դու մատուրնես դու իմ քնքոշ մայրերի, հայրենիք աղոթում եմ աստված պահպանի, օտարություն իմ կամքի ցանկա, հայի ոգով ապրում եմ անվատ, ես կդառնամ ու իմ գիրկը քեզ կառնեմ, կփարվեմ, վախենում եմ, կարոտս չառնեմ, ես կդառնամ ու իմ գիրկը քեզ կառնեմ, կփարվեմ, վախենում եմ, կարոտս չառնեմ։ Դալշը։ Դալշը։ Ոայ։ Կներեք։ Կարելի ասեմ, նայեք, այս փուլը մեր այս նախա ադվորջնի տուրը, ինչ որ մենք անում ենք, սա կոչվում է բարի փուլ։ Այսինքն ինչով ասա բարի փուլ, որ շատ sense պրոֆեսիոնալ կոմենտներ չեն կանում երկիչ երկչուիներին, իհարկե ասում ենք ամեն ինչ, բայց հիմա քեզ կասեմ մի բան, մենակ այն միտքը, որ դու ապրում ես Տվերում ու երգում ես այս երգը, արդեն շատ լավ է, արդեն շատ հուզիչ է, արդեն շատ ինքը մարդուն հոգուն հարազատ է ամեն ինչը, որ հայրենիքից հեռու ապրում եք ուրիշտեղ, թե կուզ արդեն էտելա դարձել ձերը
բայց մեկը մարդու համար իր հայրենիքը մնում է իր հայրենիքը, իր հարազատ հայրենիքը։ Վստահ եմ, որ կարոտած եք, ես ձեզ հաջողություն եմ աղթում, բարևում եմ քո ընտանիքի անդամներին, ապրես, որ միացար ու իրականում շատ սիրուն երգեցիր։ Спасибо. Պաշում եմ քեզ, Տիկին Ելենային էլ որ տենա, ասեք Սարա ջեր, բարևում եմ։ Հաջողություն ձեզ։ Հաջողություն։ Հաջողություն։ Ժողովուրդ ջան, ուրեմն ասենց ասեմ, այստեղ ով երգում է իմ համար, որ ասում են խի՞ չէ, խի՞ եք ասում, սաղ լավ են երգում, որտեղ իրոք սաղ լավ են երգում, բոլորը լավ են երգում, իսկ որ արդեն մենք կսկսենք մեր փուլը հաջորդ այդ ժամանակ արդեն կտեսնենք ինչ է, ոնց է լինում, էլի ոնց է բարի փուլը դառնում մի թեթև չարփուլ, որտեղ արդեն գնալու է դեպի ուրիշ տեղ բարև ձեզ։ Կուզեք բարևեք մեզ։ Բարև ձեզ։ Շատ շնորհակալություն, որ բարևեցիք։ Որտեղից եք։ Չորենցավանից։ Կամոյին ճանաչում եք դուդուկահար Կամո Սեյրանը։ Ինքն էլ է Չորենցավանից։ Իտեմ։ Հա։ Շատ լավ, շատ լավ ընկեր ամ, լավ։ Այսօր իրաց տուն ենք գնալու, գալու եք, չէ՞։ Մեծ հաճույքով։ Սա։ Ինչ ես երկելու ցանկանում։ Սիրուշոյի հեռանում եմ ես երկը։ Շատ սիրուն երկա գնացինք, սիրով լսում եք ձեզ։ Թող լրի այս մեղեդի, չլսես դու ձայնային, չտեսնես աչքերս թաց, խավարի թող լույսը իմ, որ փախչեմ քո հայացքից, եւ թաղցեմ մենակ սիրուս մասին, դուր թևեմ, որ դեպի երկինք ճախրեմ, դուր երասներ, որ այնտեղ ես քեզ տեսնեմ, մեկ համբույր, դուր, որ ես հավերժ ապրեմ, դուր ինձ ուշ, որ քեզ այսօր ասեմ, դուր թևեր, որ դեպի երկինք ճախրեմ, դուր երազներ, որ քեզ տեսնեմ, մեկ համբույր, դուր, որ ես հավերժ ապրեմ, դուր ինձ ուշ, որ քեզ այսօր ասեմ, հեռանում եմ ես, հեռանում եմ ես։ Քանի տարեկան ես, ապրես շատ։ 17 17 տարեկան ես, առհասարակ քո տարիքում շատ չի թույլատրվում երգել, ինքը այս պերիոդա քո մոտ ձայնալարերի նագրուսկա ես տալիս ու հիմա էլ զգացվում ես, դա բացի այն, որ հուզված ես, բայց շատ սիրուն ես, շատ սիրուն էլ երգում ես, ապրես, որ միացար, ողջունում եմ քեզ, քո հարազատներին, բոլոր ովքեր որ ես պայիս սրտատերով նայում ա քեզ ու ասում ա վայ մեր սիրուն աղջիկն ա ես։ Շատ մերսի, որ միացա։ Լավ եղիր, ապրես։ Հետ որ չէ, հենց քեզ 12000 հոգի նայում էր եւ միայն 12000-ը չի, որ անջատում ես, այլ որ 100000-ավոր մարդիկ են նայում, այնպես որ ես քեզ շնորհավորում եմ, ողջունում եմ։ Մերսի շատ։ Հաջողություն։ Ժողովուրդ ջան, իրականում սա էլ ասեմ, շարունակեմ, այնպես է ստացվել, չգիտեմ, ուրեմն մարդկանց հաճելի է այս ամեն ինչ, ինչ որ անում եմ, անկախ նրանից, անկախ այս պրոյեկտը, ամեն եթերից հետո մոտ 100000 մարդ նայում է այս ամեն ինչը, ու ամեն մի տաղանդավորի ելույթ ունենալը, ես բազմաթիվ զանգեր եմ ստանում տարբեր երկրներից, անուններով արդեն գիտեն, այս ինչը, այն ինչը, անգիր գիտեն, ես ինչ երգչուին, երգիչը, մեկը լավ երգեց, սենց երգեց, սենց երգեց, նենց որ ամեն մեկն էլ իր ճանապարը հաստատ ինչ-որ մի լավ բան կքաղի այս ամենից, այս ամենիչից։ Ժողովուրդ ջան, շատ շնորհակալ եմ, որ հետևում եք, միանում եք, ակտիվ եք, շատ ապրեք, դուք բոլորդ ապրեք։
Իսկ հիմա մենք գնում ենք առաջ եւ միանում ենք Ա Անդրեասյանին։ Ա Անդրեասյանին։ Անդրեասյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ Անդրեասյան։ Վերջապես միացաք մեզ։ Դե հա։ Այո։ Անդրեասյաններ ջան, ով է երկելու։ Երկելու է Վանիկը։ Բարև Վանիկ։ Բարև ձեզ։ Քանի տարեկան ես Վանիկ ջան։ 18 Սարոջ ջան։ Ապրես աղբերս, ի՞նչ ես երկելու ցավդ տանը։ Երազին երկի հայրենին եմ երկելու։ Բոլորը սիրով լսում ենք քեզ Վանիկ ջան։ Երազի իմ երկի հայրենի Հոգսերը շատ հույսըդ մեծ, քարքարոտ երկիր, երազի իմ երկիր հայրենի, Հոգսերը շատ հույսըդ մեծ, քարքարոտ երկիր, ես մի բուրն եմ քո հողին, ես մի ծիլն եմ քո արտին, ես մի թերթն եմ քո ծաղկին, Հայրենի երկիր, ես մի բուրն եմ քո հողին, ես մի ծիլն եմ քո արտին, ես մի թերթն եմ քո ծաղկին, Հայրենի երկիր, Հայաստան, Հայաստան, Հայաստան։ Ապրես Վանիկ ջան, ապրես, ապրես, շատ սիրուն երգեցիր, ես քեզ ողջունում եմ, ապրես դու, շարունակի երգել, որովհետև քեզ մոտ շատ-շատ լավ է ստացվում։ Շատ ճիշտ նոտաները, մաքուր, շատ սիրուն երգեցիր, Վանիկ ջան։ Ապրես դու, ողջունում եմ քեզ, քո տանիքի անդամներին։ Ես էլ եմ ողջունում, Սարո ջան։ Ապրես աղբերս, ապրես Վանիկ ջան, լավ եղիր, քեզ լավ նայեր, կեցես։ Շատ շնորհակալ եմ, Սարո ջան։ Հաջողություն ձեզ, առողջ եղեք։ Հաջողություն։ Մերսի շատ։ Վայ ժողովուրդ, ձեր մեջ ինչքան չար մարդիկ կան, էլի ոնց կարելի է։ Կներեք, որ տենց եմ ասում, բայց իրոք չար մարդը, մնում է չար, ինչ ասեմ, ով իրեն չարը համարում, թող վատ զգա իրեն հիմա։ Ու երևի երև եթե գիտակցություն ունենա, կհասկանա ինչի համար է չար ու վատ։ Իսկ մենք միանում ենք Ինեսա, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես ես սիրուն Ինեսա։ Լավ, շնորհակալ եմ, դուք ինչպես ես։ Քանի տարեկան ես, շատ շնորհակալություն, որտեղից ես, քանի տարեկան ես։ 19 տարեկան եմ, Երևանից։ Ապրես, Ինեսա ջան, ինչ ես երգելու։ Կերքեմ Նորա Ջոնսի երգածանքից Turn Me On երգը։ Շատ լավ, մենակ որ խնդրեմ հեռախոսը իրար մի տուր, որ կարողանանք համ ձայնդ լսել, համ քեզ տեսնել։ Եղավ։ Գնացին, քեզ հաջողություն, սկսի։ Like a flower waiting to bloom, like a light bulb in a dark room, I'm just sitting here waiting for you to
to come on home and turn me on. Like the desert, waiting for the rain, like a school kid, waiting for the spring. I'm just sitting here, waiting for you to come on home and turn me on. My poor heart, it's been so dark since you've been gone. After all, you're the one who turns me off. You're the only one who can turn me back on. My face is waiting for you too. My glass is waiting for some fresh ice cubes. Oh. I'm just sitting here waiting for you to come on home. Turn me on. Ապրես, չէ, ընդհանրապես պետք չի հուզվել, շատ լավ երգչուհի ես, ընդամենը 19 տարեկան ես, ու ամբողջ երգի ընթացքում մելիզները, վիբրացիան, ձայնի տեմբրը, ամեն ինչը էլի նորից երգեր էի պատկերացնում, ինչ սիրուն երգեր կարողանաս երգել դու. Այնպես որ ողջունում եմ քեզ, ապրես, իրոք տաղանդավոր ես, շարունակի շատ պարապել, երգել, սովորել ու մեկ էլ մի հատ խորհուրդ, եթե կընդունես։ Ահա։ Ուրեմն շատ կարևոր է միմիկաներդ երգելուց, այնքան սիրուն ես երգում, ամեն մի ֆրազայի հետ կապված, ավելի զգալով երգի, թող դեմքիցդ ամեն մի նախադասության ինչ որ մի նշանակություն քո միմիկաների մեջ լինի, լավ։ Լավ, մի լարվի, ընդհանրապես դու քո համար երգի։ Քո համար երգի։ Դու ունես արա, որ քեզ դուր գա, հենց քեզ դուր եկավ, բոլորը կապշեն դու քո երգելուց, որտեվ դու կարում ես, ապրես որ միացար։ Շատ շնորհակալ եմ։ Ապրես, ապրես, սիրուն ջան, շատ ապրես։ Так, գնում ենք առաջ, ժողովուրդ ջան, գնում ենք առաջ։ Տեսնենք ու մենք միանում։ Նույնք առաջ եւս մեկ անգամ կրկնում եմ, եթե տեսնում եք չեմ միանում, կարակ դուրս գաք, նորից փորձեք մտնել։ Իսկ ես հիմա փորձում եմ միանալ Լիլիթին, Լիլիթ։ Լիլիթ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ Լիլիթն է։ Ես Լիլիթն եմ։ Ես Լիլիթն եմ, Տաշյան։ Այո։ Կամո Վահամերի, Կամո Հովանիսյանի Էջմիածնեցի։ Հա, վայ, հա, հա։ Ինչ։ Կամո Հովանիսյանի։ Իրա բարի Կամոին եմ։ Հա, հա, ցավը տանեմ, հա, իմացա, հասկացա։ Իսկ ինչ ես երկելու։ Ես ընդհանրապես ժողովրդական երգի սիրահար եմ։ Հա։ Բայց կկատարեմ Գուսանաշոտի Հայրիկը։ Մի տուն մի կրկներ, բոլորը սիրով լսում ենք քեզ։ Սիրով։ Օջախը չեն այգի դդմիշ դալալ։ Օվայքե բա դու իմաստուն իմ հայրիկ, մայրանասի նմասերդ, վարալ է, վարալ է, իմ աչքի դույս
հայրիկ, իմ աչքի լույս, իմ սրտի հույս, իմ հայրիկ, իմ հայրիկ, բարի հայրիկ, հրատերդ լսել եմ, սրտից բոլոր մուրազներին ասել եմ, սրտից բոլոր մուրազներին ասել եմ. Շատ ապրես դու, իրականում այդ գեները կա ձեր մեջ, ես Երջանկայի Շատակ Կամոյի երգերին շատ-շատ սիրում եմ, շատ երգել եմ մի քանի երգեր, այնպես որ շատ ապրես, որ միացար, իրոք դու էլ շատ խոսք չկա, ինչ ձայն ունես, ոնց ես երգում պրոֆեսիոնալ, շատ ապրես, շատ շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ, ես էլ եմ շատ շնորհակալ, Սարո ջան։ Ապրես, որ միացար, ցավը տանեմ, լավ եղեք, առողջ եղեք, բոլորին ջեր բարևներ։ Դուք էլ շնորհակալ եմ։ Հաջողություն ձեզ։ Ժողովուրդ ջան, ցտես որ ներվայնանում, գրում եք, ներվայնացած, ինչ անեմ, ես ախր մենակ նստած եմ ստեղ, որը հասցնեմ, ձեր ցավը տանեմ, պիտի ամբերեք, ինչ անեմ, վայ, ինչ անեմ, լավ, ասենք ոնց կարամ, բոլորին մի անգամից միացնեմ, լավ, ինչ անեմ, տենց հնարավոր է, իհարկե չէ, իհարկե հնարավոր չի, իսկ մենք միանում ենք հիմա, օրինակ, Սոնային, Սոնա 002-ին, ես ինչ անեմ, որը հասցնեմ։ Սոնա ջան, դե միացի։ Սոնա։ Բարև ձեզ։ Սոնա ձեզ սպասելա չի ուզում միան։ Բարև Սոնա ջան։ Ինչ հայրը Սոնա ջան։ Ես չի սպասում, որ կմիանայք։ Որ ոչ մեկ չի սպասում, բա ես ինչ անեմ։ Այդ ինչ էր Սոնա։ Մի վարկա։ Այդ ինչ կկատույա, տենց եք լինելու։ Ես չեն սպասում, որ կնանա։ Սոնաջան, բալաջան, ստեղ օստիո խոնդրոզ, ինչ ասես, աղերի կուտակում, վիզս ծրվելա, որ կեզ լսեն։ Այ բալա, միմա մի շեղ խնդաս, դու բացատրես, որ չեն սպասում, կմերնեմ ես, երկի բալաջան, երկա։ Երկա, նվագա, խպա երկա։ Դա, բա ինչ երկենք։ Արի մտացենք, արի մի հատ քննարկենք ինչ երկես։ Մի հատ գոնե բացի ականջիցս կարանք քեզ տեսնենք, ցավը տանեմ։ Մեցի։ Ազիզ ջան։ Սենց անենք։ Ես չէի սպակը միանա, ես ուղայքի միացրեցի ու սապ... Այն արդ, հիմա միացել ենք երկա։ Դա, ինչ երկենք։ Այդ ականջներն ու քիթը, որ դու ես դրել, ինչ երկես, անջատի գոնը էտի։ Չէ, սպասեք։ Լավա լսվում, թե հանեմ նաոշնիքները։ Լավ է կեզ։ Երկա։ Ինչ ժոն եմ, որ երկի։ Սյո, երկում ենք։ Never mind, no fight, someone like you. I wish nothing but the best for you. Լավ, Ազիզ ջան, ապրես, իրոք… Ես ուղայքի… Հա, ուղայքի… Ուսվել եմ ու չեի սպասում, որ կնանք։
Եղավ, լավ, շատ ապրես, շատ ապրես, շատ ընենց ես երկել, ես հիմա մարդ եմ կանչում, ես շակաղված ես հետ բերեմ, կներեք, որ անանգստացրեցին, կներեք, հազար ներեղություն, շատ լավ նաուշնիկը, մենակ նաուշնիկն ենք տելու, ապրեք, են հետևի մրքերը արեստականա, թե իսկականա? Արեստական. Շատ ապրես, որ միացար, շատ սիրուն երկեցիր, ապշած ենք, բոլորս ես 13,000-ի շշմած են, քո ձայնի վրա, ապշած ենք, մենք չենք քնի ես գիշեր, ես ձենից, ես ինչ ձեն էր, շատ ապրես, սիրուն ջան, հաջողություն, ցավը տանեմ, հաջող, ազիզ ջան, հաջող, ցավը տանեմ, ես ինչ ձայն էր, ոսկե ձայն, ժողովր չէ, մենք գտանք մեր հաղթողին, այո, իրոք, Այ բալամ, ախր ինչ եք ուզում դուք իմ ջահել կյանքից, էլի, ինչ հայաղել, ասենք բացատրեք մի հատ հասկանամ, ուր եք տանելու ինձ վերջը։ Անահիտ Պետրոսյան, ահա, շպացնում ա դեմքիս, Անահիտ ջան, հեսա մի տեղով կգրես, ես տար չորս օրա սպասում ենք, սաղ ընտանիքով նստած սպասում ենք, չեք միանում, մի ասնելուց էլ, անենց եք հուպ տալու կնոպկե ներեսների սեղմում անջատում, էլ չենք կարում բանանենք։ Արդեն բան եմ արել, սկսել եմ կոտկով տալել, բարև ձեզ, բարև ձեզ, որտեղից եք? Քաղաք Էջմիածին, Օհան Նամարության։ Հրաշալի տեղից եք, ինչ եք երկելու։ Առազնանցային կուրը։ Իմ երկերից։ Ձեր երկերից։ Հա, մնացին։ Չէ, այդ էլ է իմ երկը, իմ երկերից առազնանցա։ Առազնացայն գուրը, կաղեցի գյանջանուրը, առազնացայն գուրը, կաղեցի գյանջանուրը, գյանջանուրը ինչան է, Տարեք յարիս դուրը, գյանջան դուրը, ինչան եմ, ինձ տարեք յարիս դուրը, Սարում չոլում գացել եմ, գյուլ բեքս նվացել եմ, Սարում չոլում գացել եմ, գյուլ բեքս նվացել եմ։ Ապրես, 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 սիրուն աղջիկ, շատ ապրես, որ միացար։ Խես նեղված։ Մերսի։ Որտեղ ես ես որ ես ձեզ արդեն 15 օրա սպասում էի։ Հիմա տխրում ես, որ պիտի անջատե։ Ես հիմա հավերտխտիվը, բայց նա ծերետ նիկարվեմ էլ ինչ կլինի, մայց սկրին անամ նոր գինապ։ Մերսի շատ, stay soon։ Հաջող սիրում ես, հաջող բալ ես, հաջող։ Ես է կեզ եմ պաչում։ Ահա, գնացինք առաջ, ժողովուր ջան։ Ժամը 11-նա, ժամը մի ժամից գնում ենք կամոյն ստուն, տենանք, բայ ժողովուրդ չեք պատկերացնում, բայ ես ոնց եմ ուզում, տենամ, այդ ինչ էր ես մի 10 օրա պատրաստվում, բայց չեմ կարա ասեմ ինչա լինելու, իսկ հիմա մենք միանանք, ահա, ռավ, 00 Ռաֆ, օօ։ Ալյո, բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Ո՞վ է ջարդում տունը։ Ո՞վ է։ Աղբերդ է ուզում գա մոտդ։ Եղբայր ջան, որտեղից ես, քան տարեկան ես։ Չես լսում ինձ։ Չես լսում ինձ։ Չես լսում։ Ինչո՞ւ վատն է, ինչ որ կախեց իմ մոտ։ Հիմա կախել ա՞ քո մոտ։ Ախպեր ջան, բարև։ Չես լսում ցավը տանը։ Հիմա լսում ես, եղբայր ջան։ Ես քեզ տեսնում եմ, երկի։
Ջիգար, երկի, բալես. Բացվում մեր կապը ինչ որ, ես քեզ նորից կփորձեմ միանամ։ Մի հատ գերե սկսեց աշխատել ոնց որ ինտերնետի կապը շատ վատն է, ժողովուրդ ջան, ներողություն եմ խնդրում։ Ու մենք միանում։ Բարև ձեզ, Անետա ջան։ Դի, ո՞վ է կպել, Անետ։ Դա։ Բայց չեի ուզում։ Ոս չեի ուզում։ Բարև ձեզ։ Ան շոկ է։ Սարջան, ի՞նչ ա ասել։ Դուք ուզում եք ինձ սպանեք, լուրջեմ ասում, մյա տասեք։ Սարո, посмотри, какие красивые девушки здесь сидят. Все. А кто по-вашему самый красивый? Все, да конечно, это я, Саро. Все красивые. Миро пела, ла мя тангстаци. Ова еркелу. Ова шпфем. Барев дес. Привет. Ова еркелу. Привет. Անետ նա երկել։ Անետա երկել։ Իսկ կլինի միասին սախս երկենք։ Չէ, դուք խմբական կընդունեք, որ մենք միասին երկենք։ Լավ, մի րոպե, մի հատ մի հատ։ Ո՞վ է երկել։ Կարո ջան, ո՞նց ես։ Շատ շնորհակալություն, դուք ինչպես եք։ Լավ, շնորհակալ եմ։ Ես ձեզ շատ սիրում եմ, ձեր մոլի երկրպագուն եմ։ Ես էլ ձեր մոլան եմ, մի հատ երկեք։ Ксаров, все твои поклонницы в сборе. Кто в сборе? Все твои поклонницы. Все. Има кто пай? О-о-о! Ага, барев здесь, барев. Барев! Эс ева рибаса, че? Че вай ева рибаси дома? А, айрен. Сад. Лав де еркем, джан. Еркек де еркек, джан. Има ес ойнак, вор еркем, лав еркем. Анц не вием, ко. Ду артен анц хац, эс менак ельки. Հա, սուսեք դուք։ Դավայթե։ Գնաց։ Այս կարա մի քիչ շփվենք նոր երկրի։ Չէ, մենք ի՞նչ շփվենք։ Այսինքն դու ի՞նչ ես ճանաչում։ Ես քեզ ճանաչեմ, Անետա, դրա համար ի՞նչ շփվենք, ի՞նչի մասին խոսանք հիմա ես։ Կարոտել եմ 1000 տարի աչք։ Կարոտելը սարի տենանք, այ բալամ, ո՞վ մապիկ մոտ։ Երկի։ Երաշտական խոսք ենք վերել այսօր, հա։ Բայց համա երաշտական մի հատ լավ բան անեք, էլի։ Դավայթե, գնացեք։ Գիտոների բարը բան։ Դավայթե, գնացեք։ Կարևորը որ սերը կա, մի կատ իր ջուրը ծովել կդառնա, ինչքան շատ եմ քեզ ճանաչում, ավելի եմ գեղեցկանում, կարևորը որ սերը կա, կներես բարերը խառնեցի, հուզվել եմ լսի։ Վայ, ինչ սիրուն ես երգում, Անետա ջան, կյանքի չեմ։ Սերիմ ամեն ուր ես, ամեն ամեն ուր ես, սերիմ ամեն ինչ ես, Kes amar kane mi kes, kes amar nele sirtes. Չէ, իրականում պորտկացիր, մի քիչ վերևից պորտկացիր։ Ես շատ բարձր եմ։ Հիմա ձեր ընկերուհին է երկում։ Ուրա։ Ես չեմ երկում։ Ինչի՞ ես երկում։ Ինչի՞ ես երկում։ Մարիելա պոյ։ Մարիելա очень хорошо поёт, очень։ Մարիելա տաղի մազիզդ պոյ։ Տաղի մազիզ։ Լավ եղեք, երեխեք ջան, Անետա ջան, ապրես որ միացակ։ Мы тебя слушаем, мы слушаем, как ты поёшь. Ты у нас певец, мы тебя слушаем. Мы так. Ապրես։ Խայտարակ եղա ազգի դեմը, խիտ խայտարակ։ Ապրես, ցավտանը, շատ ապրեք որ միացակ հարրամեկանում։ Անետա դի։ Որ այն նորմալ երկի ենք էլի։ Դե երկի, լավ, երկի։ Է, դե չէ, արդեն հարամեցի։ Էլ չէ։ Անետա, բայց ես քեզ էլի կմիանամ, ու դուք երկես, հետո նոր կոնկերուիներին հերթով կմիանաս։ Ես կմիանաս, ասա։ Էս երկորը կգա, Մազիս ջան։ Սուտա։ Անդրիոր։ Սարը խոսում ես, չէ։ Սամատի վրյոստի, շում ես դիվայսը շտոլի։ Սարը, եթե դու չես դա։ Դու կամուտի կամարիշ վրյոստի, Սամատի վրյոստի։ Ուստի, ուստի։
Բաճում եմ ձեզ լավ եղեք հաջողություն։ Դա դիտեց ինքը Անդոյի քուրիկն է, բայց շատ ամբորած։ Շատ լավ։ Իրապես։ Ցավը տանեմ։ Չէ, ճո շատ սիրուն ես, ցավը տանեմ։ Մեր ցեղում մենակ ինքն ագես։ Օպրես ցավը տանեմ, շատ սիրուն է։ Դե Անդո ջան, տես ինչ երեք խոս։ Անետա ջան, սրտի խորագույն կսկիցով հայտարարում եմ կապի ընդհատում, տես չունեմ, բերում կոբրա հաջողություն, Անետա հաջող։ Վայա։ Ես ինչ եք անում, վայ Անետա 30 տարիա երգում ես, թող այդանք տենանք, էլ ով է ուզում երգի, ուզում ես մենակ դու երգես, է։ Թող տենանք, ախպեր ջան, տաղանդավոր երեխեք գտնենք մեր համար, դու վաղը ոչ գալու ես, ոչ երգես, թող տենանք ինչ ենք անում, այ բալամ, թող երգի ջերջուի գտնենք, որ վաղը մյուսը պսակվես, գանք գոնե քո հարսանիքին երգենք, վայ։ Ես ինչ անում մեր գլխին։ Լավ դե կմիանանք Գև Սաֆարյանին։ Անետա ջան, ապրես, որ միացար, շատ լավ էիր երգում, շատ պոզիտիվնի հավաքվել էիք, ապրեք։ Ովա։ Ովա։ Գև։ Լավ, դու զանգել ես, փչես երևի այն, որ սենս տրուկի մեջ անում են։ Սա գազան, շատ լավ տղա էր, Գևորը շատ լուրջ տղա էր, մեր ընկերը ապրի։ Ես ապշած եմ քո, ոնց ես մտածել տենց անես, շշմեցի, երեք ապրես։ Գև ջան, հալալա։ Սաղ մերան, սաղ աղջիկներն ասում էտ ինչ տղա էր, ոնց փչեց է, բրավո, ապշած ենք։ Ով է հիմա միանում։ Բարև ձեզ, բարև ձեզ, որ տեղից եք, քանի տարեկան եք։ Հայաց նորից, 17 տարեկան, Մարգարիտա Մուխթարյան։ Ապրես, Մարգարիտա ջան, ինչ ես երգելու, սիրուն ջան։ Երգելու եմ Արցախ երգը։ Մեկ տուն, մեկ կրկներ, սիրով լսում ենք քեզ բոլորս։ Լուրը եւ ամուր հույսը քո, Նուրը եմ խաղաղ չի թունանում այն, գիտես դու միշտ օրը այն կգա, կձուլվես նորից մայր հողի, քեզանում նորից ծնվեցի, դու ես հայության ջահավատը, մոտ ենք իրար, չենք զատվի երբեք, Հավեր, չի խաղթվի կապը մեր, Արցախ, Արցախ, լույս ես ինձ համար, Արցախ ինձի, կեզ սիրում եմ, կեզ անով, շնչում եմ ես, չեմ կարող, բարերով ասել, և բարնեքի, հոգուս համար իմ սեր Արցախ։ Շատ ապրես, շատ ապրես, իմ ամենասիրելի երգերից մեկն է Արթուր Գրիգորիչի մայստրոյի ստեղծած երգը, շատ ապրես, որ երգեցիր, շատ ապրես, որ միացար։ Հաջողություն եմ մաղթում քեզ։ Ահա, ժողովուրդ ջան, տենամ ստե ինչ է կատարվում այս կոմենտներում, շենքերի դեմը գոռում եմ։ Ռաֆո, ինչ ես իրար անցում սարքել, ստե չեմ հասկանում ինչ է կատարվում ստե։ Լավ, գնացինք առաջ, տեսնենք հաջորդը ում ենք միանում, տեսնենք ում ենք միանում հաջորդը։ Ժողովուրդ ջան, երեխություն եմ խնդրում, որ մի քիչ ուշացնում եմ միացնելը, իրականում այս կնոպկաներն ա մի քիչ անյութ, անյութին ենք, երևի թե անյութը կլինի, անյութին ենք միանում, անյութ, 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 անյութա, Անյութա ջան չի միանում ձեր կապը։
փորձեք մի հատ ինտերնետը կարգավորեք, ես եւ ես կվերադառնամ։ Իսկ հիմա մենք միանանք, ու մենք միանում։ Միանում ենք նանո, նանոր, երևի նանոր։ Աղաչում եմ, եկեք երկեք, խնդրում եմ, կարամ տեսնեմ ձեզ, ֆիլտրը դրեք, սպասում եմ, փակել եմ աչքերս, դրեցիք, չէ, բարև ձեզ, բարև ձեզ, որտեղից ես, Նանո ջան, Երևանից եմ, ծնվել եմ Հալեպում, Հալեպում, շատ լավ, իսկ քանի տարեկան ես, 19 տարեկան եմ, շատ լավ է, ինչ ես երգելու մեզ համար? Երգելու եմ Billie Eilish-ի երգերից մեկը, I don't wanna be you anymore երգը. Օ, շատ լավ, դե գնացինք տեսնենք. Fall apart twice a day. I just wish you could feel what you say. Trouble never fell, but I know you too well. But I know that you wish you could say. If teardrops would be bottles, that'd be swimming pools filled by models. Told the twice, don't tie your dress, is what makes you a If I love you was a promise, would you break it? If you're honest, tell them mirror. What you know she's a before I don't wanna be you anymore. Bravo, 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 shut up, Res. It's getting cold. Losing feelings, getting old. Was I made from a broken mold? Hurt I can't shed. We've got every mistake. Got a few, only way that I break. If teardrops could be bottles, there'd be swimming pools filled by models. Call it hydrates is what makes you are. If I love you was a promise, would you break it? If you're honest, tell the mirror what you know she said before. I don't wanna be you. I don't. Բրավո, շատ արտակարգ երգում ես, շատ, շատ սիրուն, մելիզմատիկա, ճիշտ, թույն, շատ ապրես, շատ ապրես, շատ շնորհակալ եմ, ուրախացրեցիր ինձ։ Դես մերսի։ Լավ լինես, ապրես, որ միացար, շատ ավանդավոր ես։
Ժողովուր ջան, ընտիրություններ, յոք շատ սիրուներ երգում, շատ հանգիստ, առանց լարվելու, շատ կայֆ երգում էր մեր աղջիկը Հալեպից։ Իսկ հիմա մենք գնում ենք առաջ եւ տեսնենք ու մենք միանում ենք Ռաֆայել, դու պատրաստ ես, կգանք, բան չմնաց, մի բարև ձեզ, բարև, բարև, եղբայր ջան, այ հիմա նորմալ լսվում ա քեզ, նորմալ դեմ, հա, հիմա կախել էր, ուղակի դրամար ես հել եմ, պարզ աղբեր ես, որտեղից ես, ես Երևանից եմ, քանի տարեկան ես, 11 տարեկան եմ, ջղայն ես, չէ, հա, ինչ ես երկելու, երկել եմ Լեբլեբիժների խմբերքը, ջանա, գնացինք սիրուն տղա, Իսպանիա տարա, Իսպանիա, մենք քաշտով մի զավակներն ենք, չենք վախի, մանրմուներ փորձանքներից չենք փախչի, մենք դեռ փոքրուց մի սիրել ենք քաջություն, ինչ էլ որ լինի չենք անդուրժի պարտություն, մենք դեռ փոքրուց մի սիրել ենք քաջություն, ինչ էլ որ լինի չենք անդուրժի պարտություն, ուրեն առաջ արկեք թմբուկ հաղթական, տանք թշնամուն մենք ծեծ ու ջարդ պատվական, թող իմանան մենք չենք դառնալ խաղալիք, այնպես պիծեցենք, որ հիշենք ողջ հարսանիք, թող իմանան մենք չենք դառնալ խաղալիք, այնպես պիծեցենք, որ հիշենք ողջ հարսանիք, հողն ա մեր եղել է քաջերից քաջը, անարգել է կայծակների շարաչը, մենք էլ նրանք զավակներն ենք հարազատ, էլ ուրիշ ժառանգ չկա, չկա քեզ մի ծատ, մենք էլ նրանք զավակներն ենք հարազատ, էլ ուրիշ ժառանգ չկա, չկա քեզ մի ծատ, շատ ապրես, շատ ապրես, ուզում ես երգիչ դառնաս, հա, ես արդեն 5 տարի սովորում եմ Սպենզարիևա, Սպենզարիևան վոկալ երգչախմբային մասնագիտական դպրոցում 5 տարի։ Շատ ապրես, ես քեզ հաջողություն եմ մաղթում, ապրես որ միացար ու քո նպատակներին հասնես։ Այդ տենց հավեսով, այդ տենց լավ տղա դառնաս ու լավ երգիչ։ Մերսի շատ։ Հաջողություն դե։ Շատ ապրես։ Так գնում ենք առաջ, տեսնենք հիմա ում ենք միանում, տեսնենք հիմա ում ենք միանում, Անետ 01-ին էինք միանում, Անետ 01-ը չմիացավ մեզ, մենք էլ կգնանք առաջ եւ կմիանանք Անի Վարդին, Անի Վարդի օֆիցիալ, Անի Վարդի օֆիցիալ, Здравствуйте. Здравствуйте, Ани Варди Офишал. Меня зовут Ани, мне 22 года, я из Республики Татарстан. Уже как 6 лет проживаю в Москве. Да. 6 лет где? В Москве. В Москве, да. Армянка? Да, армянка. Из Хайрен Хасканумес? Да. Инчес Еркелю? Я даже не знаю, что вам спеть. Я все что угодно могу исполнить. Исполните вашу самую любимую песню, которую вы любите. Карам сона ерка еркем, все пройдет. Все пройдет. И... Давайте, Геннадий, чекнах ерка. И скажи, смехить сона и манера его ерки, авели вот похожу манер, манерный похож. Манеру? Ладно, по-своему ты спой. Потом, если надо будет, мятку порцинг.
Вот и все прошло, ясно все без слов. Кончилось тепло, кончилась любовь. Осень вновь права, лето унеслось. Обожглась листва, сердце обожглось. Все пройдет и не вернется, только болью отзовется сердце вновь и вновь. Осень листья поджигает, за собой мосты сжигает, и мою любовь, и мою любовь, и мою любовь не вернут назад. В осень летний зной, теплый нежный взгляд, наш рассвет с тобой. Летний жар очей не вернуть, но вновь. Жаль ушедших дней, жаль ушла любовь. Все пройдет и не вернется, только болью отзовется сердце вновь и вновь. Осень листья поджигает, за собой мосты сжигает, и мою любовь, и мою любовь, и мою любовь. Ինչ ասեմ, չտեսնված ձայն ունես, չտեսնված ձայն ունես, շատ սիրուն կատարում ես, շատ սիրուն աղջիկ ես. Այսինքն դու ունես բոլոր նախադրյալները դառնալ հայտնի, սիրված, լավ երգչուհի, որովհետև ես պատկերացնում եմ դու ինչքան երգեր կան, որ կարողանաս հիասքանչ կատարել. Շատ-շատ երգեր. Շատ հայերեն, ռուսերեն, անգլերեն, կապ չունի ինչ լեզվով, կարևորը որ դու ունես կատարողականություն, հասկանում ես, չես բառերը։ Հա, конечно. Կարևորը որ դու ունես լավ ճիշտ կատարողականություն, ճիշտ մանյերա ունես, ճիշտ վոկալ ունես, ճիշտ ամեն ինչը ճիշտ է։ Անթերի ես դու։ Դի իդեալն է։ Ապրես դու որ միացա, շատ ապրես, շնորհակալ եմ քեզանից։ Կհետևես, կհետևես մեր հետագա այս process-ին եւ վիդեոներ կուղարկես մեր edge-ին։ Այնտեղ մենք ունենք Saro Music Project Edge, այդտեղ կուղարկեք ձեր վիդեոները։ Լավ։ Մերսի շատ։ Շատ ապրեք, շնորհակալություն որ միացաք։ Իսկ Ռաֆո, դու ի՞նչ ես բզբզում, ախր քես դու ընկել քո հետևից, Ռաֆո ջան, երեք բարի շեցիր հազիվ։ Հիմա վերանս ես բացում, Ռաֆ սախ պատմեմ, ինչի ես բզբզում, այ մարդ։ Ժողովուրդ, Ռաֆոյի սիրտը զբաղված է, այնպես որ ես կգնամ մեր հարսիկին ամեն ինչ կպատմեմ, եթե Ռաֆոն մի բան բզբզի։ Ճիշտ է, ես չեմ ճանաչում, ինքը դեռ չի ճանոթացրել ինձ։ Բայց ես ճանոթացնես, ես մի հատ բզբզաս եւ խաղիկ մաղիկներ տաս, ես կգնամ եւ ամեն ինչ կպատմեմ, որովհետեւ ես պահելու բան չունեմ մեր հարսիկից, Ռաֆայել։ Իսկ հիմա բարև ձեզ։ Բարև ձեզ։ Որտեղից եք, Ազիզ ջան։ Ես Վոլգոգրադից եմ։ Ջանա, ինչ եք երկելու, Սիրուն ջան։ Մարգարիտա Պոզոյանի Սիստրա Պադուխու։ Սիստրա Պադուխու, գնացինք։ Մի քիչ հուզվում եմ, կնեմ։ Բոլորս էլ հուզված ենք, ամեն ինչ նորմալ է, կապ չունի։ Բաբշե պետք չի հուզվել։ Ես ու դու ենք։ Ես մեր տանը, մենակ դու ձեր տանը, հանգիստ երկի, ոչ պեք ես չի տես, չի լսում։ Тишину разрывают сердце стуки в пустоту, в никуда уходят звуки, расскажи, что же так тебя тревожит? Чувствую мороз по коже. Что с тобой? За любовь все отдать была готова, милая.
мой друг, ну скажи еще хоть слово, я с тобой. Заберу твою тревогу, слезы горю не помогут. In the mats, du kassert allein, bats vornor i dzeptan, atker kotats, aiskan kum. Mischt koch gitem jes, uhima gitem, aisavin el kaftes. Apres, shat apres, shat apres, kabarevez deronz. Ու մի հուզվի, շատ սիրուն աղջիկես ու շատ սիրուն երգեցիր։ Լավ, շնորհակալություն շատ։ Ապրես, ապրես, սիրուն ջան, լավ եղիր, կբարևես բոլորին։ Լավ, հաջողություն։ Հաջողություն ցավը տանեմ։ Ահա, մենք գնում ենք առաջ եւ հնարավորինս այսօր ուզում եմ միջև ժամը 12-ը գոնե լսենք մարդկանց, կոնե լսենք, տեսնենք ինչքան տաղանդ ենք այսօր մենք հայտնաբերում այստեղ։ Ներողություն եմ խնդրում, ժողովուրդ ջան, ներողություն։ Մենք միանում ենք Մարիամ, չէ, Մամիկային։ Չորի։ Բարև ձեզ, բարև ձեզ, ոնց եք, բարև ձեզ, ճան, ճան, իմ արև, մենք շատ ենք, բարև ձեզ, միատ նայեմ էլի բոլորին, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, ով ա երկելու, երեխեք ճան, ես, ես Լիլան եմ Գրիգորյան, մենք ձեզ զանգել ենք Գերմանիայից, վայ, ոնց են ասում գերմաները, բարև ձեզ, բարև ձեզ, հալո, հալո, դե երեխեք ճան, դուք պատրաստեք, որ ծապտակ, լսում է, դե գնացինք, երկի ծավը տանեք, հահեսը հանդիսատեսը գալիս, դե հանդիսատեսը թողգա, որ կեզ ծապարի, իսկ մենք որով ձեզ ենք սպասում, բայ ծավը տանեմ, շատ լավա, որ միացանք ու շատ ուզում ենք ձեզ լսենք անպայման, անգլերեն երգեմ, հայրեն երգեմ, ոնց մեկա, մեկա, որը կուզեք, այն էլ երգեք, մենակ լավ երգեք, որը ուզում եք երգեք, This is the end, hold your breath and count to 10, feel the earth move and then hear my heart burn again, let the sky fall, when it crumbles, we will stand tall and face it all, together let the sky fall, when it crumbles, we will stand tall and face it all, together at sky fall. Ծափարությունները գնաց, ուրա, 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 հավաքեց, բրավո, շատ ապրես, իսկ մի բան հարցնեմ, հավաքվել էիք, որ նայեիք էֆիրը, մենք արդեն այս 4-5 օրա հավաքվում ենք, վայ, վայ, իսկ մենակ դու ես երկելու, սիրուն ջան, թե դու չես երկելու, երկերախոցով իմ համար էինք զանգ, վայ ծավը տանեմ, շատ ուրախ եմ, որ միացակ, շատ ուրախ եմ, որ երկեցիք, վերջապես, ու ձեզ լիքը մարդ տեսավ, այսօր շատ ապրեք դուք, ձեր բարեկամներն էլ եմ վստահիմանայում են, բոլոր ջեր բարեմն են, ձեզ հաջողություն եմ մաղթում, ապրեք երեխեք ջան, լավ է, աստված ձեզ հետ, այնքան լավ եմ զգում ինձ անկախ ամեն ինչից մի քանի վայրկյան 1-2 րոպե, որ մարդկանց այսքան ուրախություն ես, տալիս մարդիկ իրանց չգիտեմ, ես օրինակ ես ինձ լավ կզգայի, որ մեր տուն հիմա մի անար, օրինակ Ռաֆոն, ասեր Սարո ջան մի հատ երգի, ես էլ ոնց մի ձենս կգցեի գլուխս հիմա ստեղ, Սարո կպեք, Սարո ինձ միացե,
Բարեցես։ Բարեցես, բարեցես։ Հանդի տարական։ Այո։ Մենք ձեզ առաջին անգամ ենք միանում։ Այո։ Իսկ ֆիլտրը թե ձեր մազերնա։ Իմ մազերնա։ Հա։ Էդ ինչ գույնա։ Ռոզովիա խառը ֆիոլետը։ Ռոզովիա խառը ֆիոլետը։ Ես դրա մի քիչ մուքն էի ուզում անեի։ Հա։ Հա, այն էլ պապաշ չէ։ Ես խառնել եմ, տենց հա ստացվել։ Ձեզ կասեմ ոնց։ Քանի տարեկան ես։ 19-ը։ Որտեղ ես ապրում։ Երևանում։ Երևանում։ Երևանից եմ, ըհը։ Շատ ապրես։ Ինչ ես երկելու։ Ունեմ երկու տարբերակ։ Ապա։ Ունեմ Winehouse, մեկը Blackberry։ A mixa down on my easy head eloy you know I'm not good okay հիմա ո՞րն ես երկելու դուք որը ասեք հա երևի դա okay մի վարկա Գիտես ինչ ես երկից չեմ խոսի քո հետ կապված ոչ թե երկից վոկալից այլ ընդհանուր քո կերպարը շատ թույն է շատ ընտի շատ տարբերվող շատ кайֆ հավես աղջիկ ես դու շատ լավ իրականում դու ընդհանուր ես լավը երկը վոկալը մազերը աչքերը ամեն ինչ տենց օբշի իրար հետ դու մյա շատ լավ պրոյեկտ է, սենց ասած, կոպիտ ասած, շատ լավն ես, ապրես, որ միացար, հետաքրքիր կերպար ես, շատ լավն ես, ու ապրես, որ դու սենց ինքնատիպ ես, այդենց շարունակի միջև հանդիպենք։ Անպայման, շնորհակալ եմ, որ միացաք։ Տակ, գնում ենք առաջ, շատ ուրախացրեց ես աղջիկը ինձ, ընդամենը 19 տարեկան ու այդքան ինքնատիպ հետաքրքիր աղջիկեր շատ որը որ մեզ շատ պետք է իսկ հիմա մենք միանում ենք լունային լունա այո անջատից կախել էր Լունային տունը կախել էր ինտերնետը, մենք գնում ենք առաջ եւ գտնում ենք Մաշ 78-ին։ Մաշ 78։ Մաշ։
Բարև ձեզ։ Պրիվյետ, ով ա։ Վայ, հազիվ, չեմ ավատում։ Ես էլ չեմ ավատում, բայց գոնե տենամ ինչին չեմ ավատում։ Բարև Մաշ, բարև։ Բարև ձեզ։ Բարև Մաշ, որտեղից եք Մաշ ջան։ Ես հիմա Երևանից եմ ձեզ զանգահարում։ Ահա։ Իսկ որտեղից եք։ Հոկտեմբերյանից։ Բա այտենց ասա, ցավը տանեմ։ Մտես մի հատ անեկդոտ կա, է որ մեկը զանգում է սխալ անգնում, ասում է այդ որտեղից է, ասում է Կալիդորից է, Կալիդորից։ Այ մարդ, ի՞նչ Կալիդոր։ Ասես որտեղից ես։ Ախր Յոզա քանի օր է ես ուզում եմ միանալ։ Այ բալամ է Յոզա Հոկտեմբերյան, Ռաֆոյին ճանաչում ես Հոկտեմբերյանցի։ Ռաֆոյին ճանաչում եմ, բայց ես անձամբ իր հետ չեմ շփվել։ Ահա, չէ, այդ պարտադիր չի։ Այդ պարտադիր չի անձամբ շփվելը։ Ինչ ես ճանաչում։ Ինչ երկ ես երկելու մեզ համար, սենց ուրախացն ես բոլորին։ Հա, լիքը երկել էի մտածել, բայց պատահական որ միացա։ Մի հատ երկի, մի տուն, մի կրկներքա պետք է ընդամենը, Սիրուն ջան։ Լավ, երկում եմ։ Որը։ Հավեցարերի ձյունը խաղեր ու թխուր բանջան աղջի լեցքունս խաղեր ու թխուր բանջան աղջի եղնիկի նման մանգալատ կակավի նման բարգալատ շրտուն կատ լալու մարջան է նայված կատ հոգի կհան է նայված կատ սիրտաս կմաշ է նայված կատ հոգի կհան է նայված կատ սիրտաս կմաշ է շատ ապրես, ապարությունները ծապարություն։ Ես հենց նոր աշխատանքից մտա տուն ու ձեզ միացա։ Իսկ որտեղ ես աշխատում։ Սուպերմարկետում եմ հիմա աշխատում։ Շատ ապրես, զգուշ կլինես, շատ զգուշ կլինես։ Ավարտել եմ Երկի պետական թատրոնը։ Վայ ապրես, ցավը տանեմ, ապրես։ Ապրես մեր աշխատող աղջիկ։ Մեր աշխատող աղջիկ, ապրես դու։ Ահա։ Շատ շնորհակալ եմ, որ միացար, բոլոր ծափահարողներին ջեր բարևներ իմ կողմից, քո ընտանիքի բոլորին ջեր բարևներ։ Գնաս Հոկտեմբերյան Ռաֆոյին էլ տենաս, ապրես ցավը տանեմ։ Դե մնա, ինչ ասեմ, մնա ստեղ։ Հաջողություն, ապրես։ Շատ ապրես որ միացանք։ Հաջողություն, Սարոջան։ Շատ շնորհակալություն։ Շատ շնորհակալություն, տեսնում ձեզ։ Մենք էլ գնանք առաջ եւ տեսնենք ու մենք միանում, մնացել ընդամենը 20 րոպե ժողովուրդ ջան, որ կարողանանք հասցնենք էլի բացահայտենք տաղանդներ, լսենք Աննա Զոհրաբյան, կարծեմ։ Աննա Զոհրաբյան։ Բարև ձեզ։ Բարև Աննա ջան։ Ո՞նց եք։ Լավ, ես ուր եք Աննա ջան, բա։ Ես դրսում եմ հիմա, իրոք։ Իսկ որտեղ եք ապրում։ Հունաստանում։ Հունաստանում, օ, իսկ դրսից կարա՞ երգեք։ Ճիշտ ասած, ես զանգել եմ ոչ թե երգելու, ձեզ առաջարկեմ, եթե ուզում եք, ես երգեր եմ գրում։ Անշահախնդրորեն կարող եմ ուղարկել իմ երգերը ձեր էջին։ Դուք երաշտությունը դնեք եւ օգտագործեք։ Շատ շնորհակալություն, մենք սպասենք դուք ուղարկեք մեզ երգեր։ Եղավ։ Շատ հաճելեր։ Տեսյուն։ Խարիստո, Խարիստո։ Ձեզել համբերություն։ Ապրես ցավը տանեմ, ապրես։ Լավ եղեք, զգուշ եղեք։ Տեսյուն։ Հաջողություն։ Մենք երգեր նվեր ստացանք այսօր եւ գնանք առաջ։ Գնանք առաջ, տեսնենք ու մենք միանում։
Լյուբա Սինգեր, գոնե Սինգերա, գրած իմանանք, որ երգչուհի է մեր Լյուբան։ Լյուբա, Լյուբա ջան։ Բարև ձեզ։ Բարև Լյուբա ջան, երգելու ես, չէ՞, մի անգամից հարցնենք։ Հարակ կերկեմ, վերջացնեմ, որ ոչ մեկ չսպասում, քանի որ ես արդեն 22 օր սպասում եմ ձեզ։ 22 օր, լուրջ։ Հա, առաջորդ սպասում եմ, կոմենտներում բոլորին խնդրել եմ, որ անդադ գրեն իմ անունը։ Ես 22 օր արդեն լայվ եմ անում, ես 22 օր։ Այո, ես սպասել եմ։ Շատ շնորհակալ։ Իսկ որտեղից եք, քանի տարեկան եք։ 17 տարեկան եմ, Այվազյան Լյուբա, Վանաձորից եմ։ Ապրես ցավը տանեմ, ակցենտից արդեն հասկացել էի, որ Վանաձորից ես, բայց ուզում էի դու էլ ասել։ Գրասինք, Սիրուն ջան։ Կերքեմ Սիստրա Պադուխու երգը։ Այո, մեծ սիրով լսում ենք։ До утра быстро пролетает время, ты и я. Лишь тебе одно я верю, расскажу. Все свои секреты, тайны, знаю я, что не случайно мне судьбой дана. Я молчу, а ты без слов все понимаешь, пиши всех. Лучше всех на свете, знаешь, обниму. Прошепчу тебя на ухо, ты моя сестра по духу. Да-да! Димас, дуку сирта лайбас, ворнори джабдан, ачкера котац, айскянку, мишко хитам ес, ուհիմա գիտեն, այս ավինակը հաղթեն։ Շատ ապրես դու, իսկականից շատ լավ երգում ես, շատ լավ ձայն ունես, ես քո ցավը տանեմ, ապրես, որ միացավ, Սիրուն ջան, բոլորին կբարևես, այդ աջալով է տակ ծածկվի, որ ձայնը չվնասես, չմրսես, ապրես, որ միացար, պաչում եմ քեզ։ Բարի գիշեր, բարի գիշեր, շատ մերսի, որ միացաք ու երգեցիք։ Այո, տաղանդավոր էր մեր Վանաձորի Սիրուն աղջիկը և գնում ենք առաջ, որովհետև քիչ ժամանակ է մնացել, որպեսզի չջղայնացնենք մեր մյուս սպասողներին, վայ, Աստված ջան, ինչ անեմ, որ ես հասցնեմ բոլորը երգեն։ Կայանային մի անում ենք, չի մի անում… Սարո ջան, դուք ես բոլորին պաչում մեկը գրել, լավ եմ անում, կներեք, որ ձեզ չեմ հարցրել, որ պաչեմ, լավ եմ անում, պաչում եմ, ձեզ էլ եմ պաչում, այս է ձեզ, պաչեցի, ձեզ էլ պաչեցի, Վիկա, բարև ձեզ, բարև Վիկա ջան, ոնց եք, լավ ցավը տանեմ, դու որտեղից ես, ես Բյուրեղավանից եմ, որտեղից ես, Բյուրեղավանից, այդպես Բյուրեղյա Սիրուն աղջիկ ես դու, շնորհակալություն, ինչ ես երգելու, ես այսօր կերգեմ Շառլ Ազնավուրի երգը, գնացին, մի րոպե, Ne vidim, ke lance te juge, e ke le temps a des articulés, jour après jour, laisse mes pensées, tant d'amour, un encore étouffé, tant insolente, laisse pas donner baiser. Sans rester sûr, attendre n'a rien changé. Car à nos revoir, ne voit rien à dire. À fou d'espoir, j'aimerais mes adieux. Porter au roi, et de parler encore, et de jouer encore. Une vie d'amour, la paix des rêves clairs, un
Կերանուն լանուին դենուին Հայերեն ինչ-որ մի հայերեն մի հատ քառատող կերկես մեզ համար, որտեվ այնքան սիրուն է, այնքան լավ բալա է, ուզում եմ մի հատ էլ հայերեն 4 տող երկես։ Լավ։ Ձեզպտա երկը կերկեմ։ 4 տող գնացինք։ Ձեզպտա որ ողջ աշխարհը քեզ հետ։ Ձեզպտա Թե քեզ հետ ընկերանան երկար կմնա Թե փոխի տղու դիմակն արդեն հերիք է Անրևս քեզ ճիս ազում Քեզ նման արդեն քանիսն են Այդ հարցումից հետ համոզում Ապրես դու Են որ ասում եք քեք բոլորին պաչում։ Հիմա ո՞նց է, քո քշերը չպաչեմ։ Ո՞նց է քեզ չգրկեմ ու չպաչեմ։ Ապրես սիրուն բալա, ապրես որ միացար բարևի ձեր ընտանիքի անդամների բոլորին, ջեր։ Անպայման։ Կամ միաց սքրինշոթ անեմ, խնդրում եմ։ Իհարկե, ո՞նց չես կարա սիրունես։ Մազերս մի հատ դզեմ ու գնացին։ Կներեք, միամիտ անջատեցի հերախոսը։ Վեր շատ շնորհակալ եմ։ Ապրես սիրունս, ապրես ցավը տանեմ, հաջողություն քեզ։ Տեսություն։ Ստեսություն, ժողովուրդ ջան, ստեսություն չէ, էլի մեր բալիկին ստեսություն արեցինք, իսկ հիմա գնում ենք առաջ եւ տեսնենք ունենք միանում։ Ժողովուրդ ջան, էլի հիշացնեմ, եթե տեսնում եք երկար ժամանակ չեմ միանում ձեզ, պետք է անջատեք նորից միանակ։ Պետք է անջատեք նորից միանակ, որ ես կարողանամ գտնել ձեզ։ Իսկ հիմա ես կմիանամ Սարիկին։ Ինձ միացեք։ Բարև։ Բարև ձեզ։ Բարև։ Չեմ ահարկում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, որտեղից եք։ Թեյրանից եմ։ Թեյրանից։ Այո։ Շատ լավ է, հիմա Թեյրանում եք։ Այո, չեմ ավարտում։ Ինչ եք երկելու։ Ես կարոտել եմ տունիմ հայրենի։ Դու կարոտել ես տունիմ հայրենի։ Այո, իհարկե։ Մամե, պապե լավ են։ Այո։ Լեգնացի։ Մի բարքան։ Կարոտել եմ տունիմ հայրենի Դու ամրոցնես հզոր հայրերի Դու մատուրնես դու մեր կնքուշ մայրերի Հայրենիք Աղոթում եմ Աստված պահպանի Դու մատուրնես դու մեր կնքուշ մայրերի Հայրենիք Աղոթում եմ Աստված պահպանի Քեզ խլել են, թալանել են, կալանել են, քո վանքերը ավիրել են, տունիմ հայրենիք, խաչքարերը դարձունքներով կլվաննա, աղաչում եմ կանչիր թույլ տուր տուն դառնա Խաչքարերը դարձունքներով կլվաննա Աղաչում եմ կանչիր թույլ տուր տուն դառնա Աղաչում եմ կանչիր թույլ
Մալադես։ Մերսի։ Շատ ապրես, շատ սպասում եմ։ Բայց ես իմ Instagram-ը չի, իմ անունը Ռենիա։ Քո անունը Ռենիա, շատ ուրախ եմ Ռենիա։ Այո, մեր հարևանուհու Instagram-ը։ Ռենին էլ ծափահարում ենք բոլորս բարձր, այդ էլ։ Ապրես որ միացար, մենք քեզ սպասում ենք։ Հելու արի Հայաստան։ Վստա, մենք ուզում ենք գանք, եթե ես կրոնան թողնի, մենք վստա կգանք։ Անպայման ես կրոնավայրուսը կվերանա, դուք եկեք Հայաստան։ Հաջողություն։ Շատ ուրախացան, մերսի, շատ շնորհակալ։ Ապրես, շատ շնորհակալ մենք էլ։ Կհետևեք մեզ։ Անպայման։ Մենք գնում ենք առաջ, եւ տեսնենք ու մենք միանում սիրելիներս, տեսնենք ու մենք հիմա փորձում միանալ։ Ահա։ Բայց ես ինչ եղավ էս։ Էս կնոպկան էլի մի բան է, ինչի հետ է ժողովուրդ ջան, երեգություն եմ խնդրում։ Ահա։ Մենք կմիանանք Սարգիս Պողոսյանին։ Սարգիս Պողոսյան։ Բարև։ Վայ, բարև Սարգիս ջան։ Բարև։ Ո՞նց եք։ Լավ, շնորհակալություն։ Դու ո՞նց ես Սարգիս ջան։ Լավ։ Որտեղից ես ախպեր ջան։ Ծնվել եմ Մեծմիածինում, բայց ապրում եմ Փարիզում։ Վայ, ապրես ցավը տան։ Ինչ ես երկելու, սիրուն տղա մեզ համար։ Շարնազավրի լաբոեմն եմ երկելու։ Գնացինք։ Je vous parle d'un temps que les moins de 20 ans ne peuvent pas connaître. Montmartre en ce temps-là a accroché ses lilas jusque sous nos fenêtres et si l'humble garni qui nous servait de nid ne payait pas de mine. C'est là qu'on s'est connu, moi qui criais famine et toi qui posais nu. La bohème, la bohème, ça voulait dire on est heureux. La bohème, la bohème, nous ne mangions qu'un jour sur deux. Վայ, ի՞նչ համով ես երգում, կոպես համով երգում ես, ապրես դու. Մերսի. Քեզ ապարող չկա, քո կողքերը միա չեն ծափարում քեզ. Ապրես, ապրես համով ջան, այ տենց լավ տղա ես ու տենց սիրուն երգեցիր, ողջունում եմ քեզ, բարևում եմ քո բոլոր բարեկամներին, հիմա ովքեր որ կողքդ են, ողջունում եմ, առողջություն բոլորին, ինչ ասեմ, ամենալավն ու բարին ձեզ, ապրես, որ միացար ու երգեցիր, ցավը տանեմ ես քո, ապրես, դե լավ եղի, բոլորին ջեր բարևներ, աստված քեզ հետ։ Իսկ մենք գնում ենք առաջ, ժողովուրդ ջան, տեսնենք հաջորդը ում ենք միանում, տեսնենք հաջորդը ում ենք միանում, ահա, միանում ենք Էլեն Սինգերին, Էլեն Սինգեր, Էլեն, բարև ձեզ, բարև Էլեն ջան, կներկայանաք, որտեղից եք, քանի տարեկան եք, ինչ եք երգելու։ Ես Էլեն Մելքոնյանն եմ, 12 տարեկան, ապրում եմ Ռուսաստանում, գորը Սանկտպետերբուրգ։ Սանկտպետերբուրգ, հրաշալի տեղ, ինչ ես երգելու, ցավը տանեմ։ Յամայկեն Ռոբերտինո Լարեցի երգը։ Գնացինք մի один куплет припев. Поехали. Ջամայկա, Ջամայկա, կուանդրե մի սեբրաո դե բրուցա, սոբե սոբե սոլարդենտե։ Sai ci mi batteva di setar presso l'acqua di ma fonde me cam trevesantro la russa di chiuste mi ongua urra si dalla passione a metro entro scorda Namaika, Namaika tu la si
leggera per sfuggire sulla voce inerzita. Oggi tu mi vedrai presso l'acqua descritta, quel volto di mistica donna, quei glede fin da Madonna, che tutto tradizionale entro scorda. Վերջ, ապրես դու, ապրես, շատ ապրես, շատ լավ երգեցիր ու շատ լավ ձայն ունես, հիմա մի քիչ ոնց որ խառնվել ես իրար, կաշկանդվում ես, ձերմը ճամը... Չէ, ես ձեզ շատ շատ ես սպասում. Հիմա հուզված ես, վալնավացա ես լինում, բալ ես. Չէ, վալնավացա չեմ անում, պրոստը ես շատ հուզված եմ. Ոյ օպրես ցավը տան, ինչքան էլ հուզված լինես, այնքան սիրուն ես երգում, այնքան սիրուն աղջիկ ես, որ դրա կարիքը չկա։ Պաշտում եմ քեզ, կբարևես Տերյոնց ջան։ Իմ կողմից կասես Սարո ապերը բարևում է ձեզ։ Հաջողություն սիրունս, ապրես։ Գնայեք մեր հաղորդումները։ Գնայեք, որպեսզի իմանաք մեր հետագա քայլերի մասին։ Իսկ հիմա մենք գնում ենք առաջ, տեսնենք ու մենք միանում։ Տակ, երեղություն եմ խնդրում, ստեղ էլի կախեց, մի պա։ Աչկերս, ինչ-որ լավ չի տեսնում, ես վերջերս, լավ բան չի։ Մինա, Մինա, չհասցրեցի ազգանունը կարդալի։ Բարև ձեզ։ Ալո։ Հազի, ողջույն, վայ, լույս, լույս, լույս։ Ողջույն, լույսերը վառեք, վառեք լույսերը, վառեք։ Մերոք։ Ողջույն։ Ողջույն, ողջույն։ Ո՞նց եք։ Լավ, ո՞վ է։ Մինան ազանգում Դանիայից։ Մինա ջան, դու ես Դանիայից։ Այո, ես։ Շատ լավ, նայեցի թող մնա։ Մինա։ Չէ։ Օքեյ, լավ։ Մի խառնվիր իրար, մի կպի ոչ մի կնոպկի։ Ես 21 օրը ես եմ սպասել։ Հա, բայց մի խառնվիր իրար, մի կպի ոչ մի կնոպկի, անջատի։ Ես սրտի կերը։ Օքեյ։ Օքեյ, հա։ Դե ասա։ Անջատում եմ։ Չէ, ուրա։ Մինա։ Օքեյ, լավ է, լավ ասենց։ Այսենց լավ է, Մինա։ Օքեյ։ Ես ուզում եմ ձեր տրամադրությունը բարձրացնեմ։ Ահա։ Եվ երկեմ հատուկ երգ։ Այսինքն հնկեր են։ Ինչ։ Հնկեր են։ Օ, հնկեր են։ Իսկ դու հնդկական կինոներ նայել ես այն ժամանակ կամ փոքր վաղ։ Ջիմին գիտեի դե բնականաբար։ Իհարկե։ Նայ, Ջիմին ու Շագան։ Նայ, Շագան, Ռաջուն ու Ջիմին հալալ հորոխպոր երեխեք են իրանք։ Հետո Շագան ու Ռաջան մի ամեր մեկը ոնց որ նույն հորից են, երկու մորից։ Երկու մամա ունեն, մի պապա, որ իմանաս էլի նապատում։ Հա, ես տենց չեմ խորացել, բայց ես շատ եմ խորացել, ես բոլոր կինոները գիտեմ, մեջի երկերով, հուզիչ պահերով, նենց որ մեծ սիրով լսում ենք քեզ, Մինա ջան։ Ես երկիշ չեմ, բայց կփորձեմ։ Ինչ կապ ունի, ինչ կապ ունի։ Մեր համադրությունը բացասնելու չէ։ Okay, գնացինք։ Всё, գնացինք։ Մերա սապինո կիրանիկաբ այ իտու, այ ռուտի մսիտանիկաբ այ իտու, բիտի ջայ զինդիգանիկաբ այ իտու, չելի այ տու, չելի այ։ Մերա սապինո կիրանիկաբ այ ռուտի մսիտանիկաբ այ իտու, բիտի ջայ զինդիգանիկաբ այ իտու, չելի այ տու, չելի այ։ Լավներ։ Մի հատ էլ էլի Մինա, խնդրում եմ, մի հատ էլ, խնդրում եմ, էլի շատ եմ խնդրում։ Նույնը։ Ագեյան եսնի կա, եթե կարակ Ագեյան էլի։ Չէ, ես չգիտեմ Ագեյան։ Ագեյան։ Նա, նայն, նայն, այգ, չեմ կարա, բայց նայն, նայն, նայն անեմ։ Իսկ ուրիշ գիտես հնդկերեն։ Նշալ տո նհի, հիշում ես Բոբի
Չեն այդ մարդերս վերջերս մերա չեմ երկել երկել լավ։ Ես մինակ էտ լավ արժվածը էտ մերա սապնոն էր, բայց էտ մինակ էտ գիտեմ լավ։ Դե ինչ շատ շնորհակալություն, ապրես բոլորս մեռանք, իրականում շատ ապրես էլ, շատ մեռնում ենք, ապրես էլ, լավ են անում, սողմիշ ուրախ եղնեն։ Եղավ ցավը տան, դե լավ եղի, քեզ առողջություն եմ աղթում, լավ եղի, Դանիայում, ամենալավ ու բարին ձեզ։ Շնորհակալություն, հաջողություն։ Հաջող Մինա ջան, հաջող ցավը տան, ապրես։ Ժողովուրդ, ժամը արդեն 12-ն է, ստեղ մենք ունենք բաներ, որոնք որ կանոններ, որոնք որ անդավաճան ենք մնում մենք մեր կանոններին, ինչքանալով Ռաֆոն հիմա փրթրթում այրան, ես պարտավոր եմ իմ ընկերների հետ երկու բար խոսամ, նոր գնամ Ռաֆոնից մոտ։ Բարի երեկո։ Բարև, բարև Սևակ ջան, ուր է Կարենը բա։ Կարենն էլ այստեղ։ Բարև Սևակ ջան։ Բարև ձեզ, այսօր ինչքան հասկացաք, մի քիչ շատ խառը օրեր, տխար օրեր են առումով, որ մի քիչ չկարողացանք այսօր, նո ունենք այսօր լավ երգիչներ ունեցանք, լավ երգչուհիներ ունեցանք, բայց այսօր չեսնի լինենք, այսօր մի քիչ քիչ էր, այսօր որպես այդպիսին այն օրերից չէր, որ ինչ-որ բաների մասին երկար կարանք խոսանք, ուղակի մտա մեր ժամանակ նույնը չի լինում, մեր այս ծրագրի ֆորմատը պահելու համար մտնենք, ձեզ էլ հրավիրենք կամոնս տուն, կամոն տունը ինչ կա, մորթելա գար, կով, երևի խոզ, չեմ կար ասեմ ինչ, եկա, եկանք, Ռաֆո, մի ներվայնացի, գալիս ենք։ Սարո, մի հատ փոքր հայտարարություն անենք ու վսյո, տեղափոխվում կարող եք անեք, ես մի հատ գնամ ջուր վերցնեմ։ Ուրեմն հարգելի մասնակիցներ, մեր մոտ տենց ոճային սահմանափակում չկա, ուղարկեք ով ինչ երգում է, ու գաղափարանանում այս ամեն ինչի, որ տաղանդավոր երգիչներին ենք մենք ուզում բերենք, հայտնաբերենք, ներկայացնենք հանրությանը, այնպես որ մի կոմպլեքսավորվեք, կլասիկա կլինի, ժողովրդական, չգիտեմ, Արտասամանյան, տարբեր այն ինչ որ երգում եք ու ձեր մոտ լավ է ստացվում, ուղարկեք մեր վիդեոները, մենք բոլորը նայում ենք, ընտրում ենք լավագույներին, շատերը գրում են, որ պատասխանեք, որպեսզի իմանանք նայել եք թե ոչ, իմացեք, որ բոլորը նայում ենք։ Ամեկ էլ շատ մարդի գրում են, պատասխանելուց պատասխանեք լավ են երգում թե չէ, բոլորը դա լավ է երգում, բայց այնտեղ վերջնական պատասխանելը չեն կարող այնտեղ Instagram-ով պատասխանել ձեզ, որտեղ ամեն մեկի մեջ կա յուրահատկություն, ամեն մեկը երգում է յուրովի, բայց վերջնական միայն Եսուս Սևակը որոշում չենք, Սարոյի հետ միասին մենք բոլորս մեծ ավելի։ Իսկ ես մի բան եմ ավելացնեմ, մի բան եմ ավելացնեմ, ոնց որ ես նշել էի, սա կոչվում է բարի փուլ։ Ես ես նա բարի փուլ, այս հա, սա կոչվում է բարի փուլ, որտեղ որ ժպտում ենք բոլորին, ասում ենք շատ հրաշալի ամեն ինչ, նու իրականում շատ լավ է, բայց հաջորդ մեր փուլերը, ժողովուրդ ջան, չենք կարա մենք այդքան բարի լինենք, որտեղ չի կարա մեր պրոյեկտում 2200 հոգի հավթի, որովհետև կարում ու Սևակը հավերժ մնալու են ձեր մոտ, իրանց ընտանիքները չեմ կարա ասեմ ով ապահելու և մերն է մոտ։ Մենք սիրով ենք անում, հաջան, 5 րոպե առաջ գցեցինք բանը, coming soon-ը, teaser-ը, այո, վայ, միրոպե ասեմ, ուրեմը մենք նկարը հանել ենք տեսահոլովակ, որտեղ որ շատ-շատ տաղանդավոր երգիչներ են երգել, Արամ Մեմպետրին, Գարիկը, Սոնան, մի պրոջեկտը, Էրիկը Կարապետյան, Արամեն, Ռիպսիմե Հակոբյանը, Ռիպսիմե Հակոբյան, ես դե ինձ, ես հետ, Ռոլանդը, Ռեյնկարնացիայի, ես ջանդամ, բանա, էլով կար, Կարենը, Սևակը, դե բնականաբար, հա, ու շատ լավ տեսա, նկարը Համբելա, Նունեն Եսայան, այո, այդ կլիպում ջարդվելա մեր Ռիպսիմե Հակոբյանի թանգանոց կրունգը կոշիկի, ահավոր բաներ էլ եղել, ես այդ ամեն ինչ է, հետո պրիմերայի ժամանակ կպատմեմ, դե տղեկ ջան, բան չանենք համբերությունը Ռաֆոյի ու Կամո Սերյանյանի, հետևեք մեզ, գնում ենք բոլորս միասին այսքան մարդով
գնում ենք կամոյն տուն, երթվում եմ, անկեղծ եմ ասում, չգիտեմ ինչ ա մեզ սպասվում։ Ես էլ երեք ուզում համոզեի, որ մի բան ասեր, բայց վերջը չասեց ինչա։ Գնացինք, տենանք ինչ ա կատարվում։ Առայժմ։ Ահա, դե Ժողովուր ջան, դե Կամո ջան, դե Ռաֆո ջան, մենք գալիս ենք, հուպ տվեք։ Всё, Ժողովուր ջան, այսօր մեր լսումներն ավարտվեց եւ մենք գնում ենք Կամոյենց տուն։ Ռաֆո, ուր ես? Ռաֆո, հուպ տուր։ Ռաֆայել, հուպ տուր։ Օհ, եկա։ Ուշադրություն, սիրելիներս, դե ինչ, մենք գնացինք, տեսնենք ինչ ա կատարվում։ Ջան Կամո ջան, Ջան Սելյանյան ջան, բոլորը ծափարում ենք Սելյանյանից։ Ես դենց է գիտեմ, որ երաշտական հավես բան եք կազմակերպել, ախպեր ջան։ Սարո ջան։ Ջան, մեռնեմ ջանի, ապրես Կամո ջան, ողջունում ենք բոլորի ցավը տան։ Ես էլ եմ ողջունում բոլոր հետևորդերին։ Սարո ջան, մենք պայմանավորվել էինք, որ այսօր իմ ընտանիքի հետ, իմ երեխեքի հետ, Սեդայի, Լևոնի հետ, որ ուրախացնենք ժողովրդին, բայց խնդրում եմ, թող իզ բոլորը ներող լինեն, մի քիչ տրամադրություն չունեմ։ Ինչ է եղել։ Սարո ջան, շատ հուզված եմ, ցավը տանեմ, չգիտեմ ինչ ասեմ։ Ինչի համար, կամ։ Dagalan tıran. İşte ben. Ne Bro, ondun o mer. Asmer. Asmer. Asmer Rafa. Kegenam. Şu an tek şey dedim. Ara onu bakma mı ya? Genel. Onu gel. Bak kurum bak. Ara.
Արասմեի ոտը կարծի։ Ոսնը ոտը կարծի։ Արասպասի։ Արա ճող, ճող կարայմ, կազմը հիրբեմ։ Չլսեց։ Գնաս։ Բամո ջան։ Անդոս գեշեր, բայց ուրախ։ Կյանքս մի կոտեն կես, ես տեղը մերնեմ կյանք։ Ես կո ապարիքները կտա մերնեմ։ Գեշեր, բայց ուրախ։ Ասմա գեշեր, բայց ուրախ։ Միատ աղբորս պատվին, միատ լավ։ Բայա թաղեմ քեզ Ռաֆո։ Բադոգը մայր։ Ուրը սորը մայորը։ Ես ինչ եք անում, լավ ենի կամո, ես լավ չեմ։ Սարո ջան։ Ենով ա լացի, մանի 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 մանի։ Մի հարան, մի հարան։ Արես վախում եմ տես բաներից, մին ծույթ տվեց։ Արանեց եք, անդոն էլ նես գեշ մերելա։ Ժողովուրդ ջան, իմ անդոն ես աշխարից, բայց կթողեմ, որ սոված է թա, Սարո ջան, անջան։ Ես ալկո գենդուր բամբակն էլ հետը դնեմ, ընդեղ անգարդ ոչ մի քիչ բարակ։
Սարո ջան, Սարո, հետեղեկից խաբար չեն, Սաղին ասա, որ ես կեշամից հանելու ենք, աղբեր ենք. Ասեմ, որ մամես խաբատա, Ох, Господи, да мозер се синче. Нормале. Ой, Господи, не мисля полезно. Чурме, чурме, телефе, чурме. Արե ես ջեմ կարում Ջան Ամի Ամեր ես երկեմ անդրեիս ամար Արպասում չենք հոմենց Ուժերի բաները ես երկեմ ընկերոջս համար Գլոխդ բարձրացրա Անդրանիկ Որ դու գնաս Առած քեզ ես Ռաֆոնի Շպիտիանի Առած քեզ ես Ու շիննա Իշպիտիանի արա Երնետ պատիրի գլոխդ բարձրացրա Որո լավ է զիչ եք անում Քանի որ Անդոն գեշ մեղել է Որո ռոսար է Մենք այդ հարցնել ենք լուծել ոնց մտանենք Կամո ջան Մի հատ էլ օգնի էլի մենք ջան Գնաց ալ Գնաց Չեմ կարա նայել Կամոջան Չեմ կարա նայել Ես չեմ ուզում, որ Անդոյի սիրողները տխոր Նա պատմություն պատմի մի քիչ ես եք կտրվել Սարոջան, դա հետաքրքիր բան պատմեմ Շիրակի դաշտավայրում պանի Խիդայան լինում Ես մահացողը մտնում է գոմը, ես ծունը պոզերով տալիս այս մարդում հոշենք, շնչապողինա տալիս, որդի է տալիս, մահանում է այս կերջ մարդը։ Հինա պանի խիդի ժամանակ երկողը երկում այդ երկի մեջ սենց բարեր կա, թույն ավորն Հայց ինչ ես անում դու կամո ինչ ես անում Ուրի ինչ ես անում Մի արեն կանը մի Ուրի ինչ ես եմ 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 պանկացնում Մի արեն Անորմալ ես ինչ ես անում, անորմալ ես ինչ ես անում, Ha ha ha!